Սոնան և Արտակը մեր այս պատմության հերոսներն են։ Նրանք վաղուց են հանդիպում և արդեն Սոնան ճանաչում է Արտակի ծնողներին։ Բայց ինչպես բոլոր նմանատիպ պատմություններում կա անհարմարություն, որի լուծումները պետք է գտնել։ Չէ, ես մեկը չեմ կարող հասկանամ պատճառը, ինչի պիտի դու մեր տուն չգաս իմ ծնունդի օրով։ Մեր բարեկամներն են, հա? Չի, արդ բարեկամները կապ չունեն։ Ուրեմն կբացատրես ինչ ա եղել։ Ուղղակի չեմ ուզում գալ ձեր տուն ու վերջ։ Ինչի համար չես ուզում դու գաս մեր տուն։ Տակ, որովհետև նեղվում եմ մամայիդ վերաբերմունքից։ Տեսել ես ոնց է ինձ վերաբերվում։ Ոնց է քեզ վերաբերվում։ Ամեն մի արածից վրա խոսում է։ Այն օրը ուզում էի սուրճի բաժակները լվանա, չթողեց, ասես չէ, դու տեղը չգիտես որ պիտի դնես։ Այնպեսի տպավորություն, որ ինչ որ վարակիչ հիվանդ եմ։ Այդ բաժակները կլվան, դուք էլ կվարակվեք։ Ուղղակի առաջին օրն էիր եկել մեր տուն, մաման էլ չէր ուզում որ չարչարվեիր։ Ինչ ես հորինում անիմաստ պատմություններ սարքում։ Լավ էլի Արտակ, դու ինձ չես հասկանում։ Հիմա ես քեզ տանում եմ տուն։ Դու փոխվում ես ու ժամը 4-ին գալիս եմ հետևիցդ վերջ։ Լավ։ Սուսաննա, եկեք ձեզ օգնեմ, էլի։ Ուզում եք ես կտրատեմ։ Վայ, չէ, Սոնա ջան, ես պիտի անեմ։ Այս հատուկ ես իմ ձեռքերով այս աղցանը պիտի պատրաստեմ։ Գիտես, չէ, այնքան մանր պիտի կտրատեմ։ Երեխաս մենակ ինձ ավ ստահում։ Նա ոչ միտեղ բան չի ուտում, մենակ իմ սարքածը, այ Սոնա ջան։ Արտակ, ինչքան կարելի է։ Այնպեսի տպավորություն ոնց որ խլեցի ես Արտակին իրանից։ Այս ինչ տեսակ կին է։ Սոնա ջան, մեն օր ընկերուհիս էր զանգել։ Խիղճի այնքան նեղված էր։ Ասեցի ինչ ա եղել, բա չես ասում տղաս ընկերուհի ունի։ Մեզ մոռացել ա, տուն չի գալիս։ Այնքան ա փոխվել, ասեց։ Հա, հետո հարցրեց, ասեց Արտակդ ոնց է, ասեցի ոնց պիտի լինի, շատ լավ ա։ Ինչ մոռանալ, ինչ բան աղջիկ ջան, ասեցի, ավելի ուշադիր ա։ Հա, տղես ասում էր մամա ջան, ով է լինի կողքիս մեկա, դու համար առաջինն ես։ Հա, Արտակը ձեզ շատ ասի։ Հա, Սոնա ջան, գիտես չէ, մեծ տղա է, բայց ամեն գիշեր միջև չգա, իմ թուշը չպաչի, բարի գիշեր չասի, չի գնում քնելու այդ երեխային։ Արտակի համար օծանելիք եմ նվեր գնել։ Ուզեմ ձեզ ցույց տամ։ Հա, բերնեմ։ Սրանից ես առել։ Հա։ Արտակս դրանից ունեցել է։ Արևիկներ նվիրելու ահագին էլ օգտագործեց, հա, Սոնա ջան։ Ես լավ եմ հիշում։ Արևիկովը։ Արևիկը Արտակիս նախկին ընկերուհին է։ Դե միջև բանակ գնալը հանդիպում էին։ Բանակից հետո ինչ եղավ, ինչ սև կատու անցավ մեջներով, բաժանվեցին։ Արտակը ինձ ոչ մի բան չի պատմել Արևիկի մասին։ Բայ, իմանայի ոչ մի բան չի ասի։ Սոնա ջան, բայց դու Արտակին բան չասես էլի, որ ասել եմ։ Չեմ ասի, հանգիստ եմ։ Դու ինձ խաբել ես, հա, Արտակ, դու ինձ խաբել ես։ Դու ինձ ասում ես, որ ոչ մի լուրջ հարաբերություններ չես ունեցել։ Իսկ հիմա հենց նոր պարզեցի, որ Արևիկի հետ լուրջ մտադրություններ ես ունեցել։ Ինչ լուրջ մտադրությունների մասին է խոսքը, թե Արևիկը մամայի ընկերուհու աղջիկն է, իմ դասարանցին է եղել վերջ։ Ես այստեղ մնալ չեմ ուզում։ Խնդրում եմ, սպասի մի վայրկյան։ Ասեցի Արտակ ջան։ Մամա։ Սարի տղես, տորթը կտրում ենք։ Հեսա գալիս ենք, մամ ջան։ Խնդրում եմ, Սոնա ներս գնա, ամոթ մարդիկ սպասում են։ Լավ, բայց այդ դեպքում մամայդ ոչինչ չասես Արևիկի պահով։ Հա, ոչ մի բան չեմ ասի մամային Արևիկի պահով ներս գնա։ Որովհետև ինձ խոստացել եմ, որ քեզ ոչ մի բան չեմ ասի։ Հասկացանք, Սոնա, գնա ներս ամոթ հա։
Էս ինչ ձև էր քեզ պահում, մամա։ Բայց ինչ ձև էի պահում տղես։ Խայտարակ վատ, մամա։ Այդ աղջիկը մեր տուն հարս է գալու։ Ոչ տղա ջան, այդ աղջիկը մեր տուն ոտք չի դնելու, նա քեզ սազական չի։ Այդ դու որոշեցիր, հա? Կլինի իմ կարծիքն էլ հարցնես, ես եմ ամուսնանալու այդ աղջկա հետ։ Տղա ջան, դու աչք չունես։ Դու չունես, ես ունեմ։ Այդ ինչ տեսքով են այսօր եկել ծննդի։ Մազերի վիճակը, հագած կապածը, ոնց որ վարակույր քաշած լիներ վրան։ Նախ եւ առաջ իր հակուկապ ինձ շատ դուր է գալիս։ Երկրորդն էլ դու մի մտածի, որ քո հակուկապը բոլորին դուր է գալիս, մամա։ Տղա ջան, շնորհակալություն, դե ապրես։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գիտեք, ուզում եմ մազերս հարդարեմ։ Հա, իհարկե, գրանցված եք։ Չէ, գրանցված չեմ, բայց ինձ Մարիամի մոտ են խորհուրդ տվել։ Մարիամի մոտ 2 րոպե նստեք կկանչեմ։ Այստեղ եմ սպասելու։ Այստեղ նստեք, հիմա կգա։ Ախր դու ոնց կարայիր գնայր այդ ամեն ինչ հետ աղջկան պատմեիր, մամա։ Բայց ես ինչ եմ արել, Արտակ ջան։ Ոչ մի արտառոց բան, մամ ջան։ Գնացել ես Սոնայի ընկերուհու մոտ, Սոնայից ես բան բասել։ Ուրիշ ոչ մի ավել բան։ Ես ինչ իմանայի, որ Մարիամը Սոնայի ընկերուհին է։ Ես չեմ ասել, որ այդ աղջկա անունը Մարիամ է։ Այդ դու որտեղից իմացար, որ ինքը Մարիամն է։ Խոսա։ Ինչ ես գոռում, տղա ջան։ Դե գնացի Վարշավիրանոց։ Մտա մի շատ բարետես սիրուն աղջիկ մոտեցավ։ Ինչ որ պետք էր եկավ օգնեց, արեց, ես էլ ասեցի, ինչ լավ աղջիկ ես, աղջիկ ջան։ Այ քո պես անուշիկ լավ աղջիկ եմ ուզում հարց տանեմ մեր տուն։ Այդքան բան, Արտակ ջան։ Հա, այդքան բան։ Դու չես ասել, որ քո հարցը փնթի է, որ քո հարցը դանդաղաշարժ է, վատն է։ Չես ասել, այդ աղջիկն էլ խաբում է։ Եթե ես իմանայի, որ այդ աղջիկը Սոնային ճանաչում է, ոչ մի բան չէի խոսի, Արտակ ջան։ Շատ լավ էլ իմացել ես, որ ինքը Սոնայի ընկերուհին է։ Մենք 2 օր առաջ էինք տանը նստած խոսում, որ Սոնան ուզում է գնա ընկերուհու գեղեցկության սրահում աշխատի։ Ու դու լավ էլ իմանալով գնացիր այդ գեղեցկության սրահ։ Ամեն ինչ պատմեցիր։ Խոսեցիր Սոնայից, ինքն էլ գնաց Սոնային պատմեց։ Հիմա շնորհավորում եմ քեզ, մամ ջան։ Ես ու Սոնան կռվել ենք, հասար ուզածիդ։ Երևի սիրտդ էլ հովացավ մի քիչ։ Ամոթ քեզ, Արտակ, ամոթ։ Ինձ ամոթ։ Հա, այդ ինչ վատ կարծիք ունես դու իմ մասին։ Բա ինքը ինչ իմացավ, որ ես քո մայրն եմ, տղա ջան։ Ծնունդի նկարներն է տեսել, մամ ջան։ Տեսել է մեզ քո հետ։ Այ տղա ջան, ինչ ես ուզում ինձանից, վայ։ Ոչ մի բան, մամա։ Ուղղակի ուզում եմ, որ իմ անձնական կյանքը հանգիստ թողնես ու չխորտակես։ Այդքան բան։ Փաստորեն պլանս գործեց։ Վերջապես ես դրան կարողացա բաժանել երեխուցս։ Սոնա։ Սոնա ջան, կկանգնես։ Դեսի գավա մտածում ես պիտի փողոցներով հետևիցդ վազեմ։ Մամայից թույլտվություն վերցրել ես, որ եկել ես իմ հետևից։ Դու ինձ ում տեղն ես է դրել։ Մամայի բալայի։ Լավ արդեն անկապ բաներ ես խոսում, չափերդ էլ չանցնես։ Ինչ անկապ բաներ, հա? Ինչ անկապ բաներ։ Դու գոնե գիտես մամատ Մարիամին ինչ է ասել։ Ինչ ասել։ Ասել է, որ Արտակի համար հարսնացու եմ գտել, բայց այդ տզրուկի պատճառով իդեմս ինձ Արտակ ջան չի կարողանում ձեզ ծանոթացնի։ Լսի, մենք իրար հետ ենք ամուսնանալու, ու ես այդ որոշումը կայացրել եմ։ Արտակ, դու չես հասկանում, որ ես չեմ կարող ապրել այդ կնոջ հետ նույն տան մեջ, չես հասկանում։ Նենց տպավորությունա, որ դու վերի արտիցորենն ես, ինձ էլ փողոցից են գտել։ Գիտես արդեն հոգնել եմ այս խոսակցություններից։ Ես էլ եմ այդ ասում։ Արի բաժանվենք ու հանգիստ ամեն մեկս իր կյանքով ապրի։ Ինչի պիտի մենք բաժանվենք, եթե սիրում ենք իրար։ Այդ ամեն ինչը գնա մամայիդ ասա։ Մամայից հետ չես ամուսնանալու, իմ հետ ես ամուսնանալու։ Լավ, Արտակ, հոգնեցի այս թեմաներից։ Ես ուշանում եմ աշխատանքից։ Սոնա, Արտակ, ինձ հանգիստ թող։ Հաստատ ուզում ես մենակ ֆենենք։ Հա, Մարտենց մի քիչ թեթև էլի։ Իսի, բայց ինձ թվում է արդեն պետք է ասես տակերը մի քիչ վերցնենք։ Լավ, մյուս անգամ որ գաս մի քիչ կթարմացնենք, հա։
Լսի, բայց կարծում եմ սխալ ես անում, գիտես, որ արտակից հրաժարվում ես։ Իր մամայի պատճառով չարժի հրաժարվել իրենից։ Այ մար չես պատկերացնում։ Սարսափելի բարդ կին է, անտակտի մեկն է։ Ես չեմ պատկերացնում ոնց եմ իր հետ նույն տան մեջ ապրելու։ Բայց պարտադիր չի, որ դու իր հետ ապրես։ Հիմա բոլոր երիտասարդներն են գնում են առանձին ապրելու։ Դուք էլ կամուսնանաք, կգնաք վարձով կապրեք։ Ու քեզ թվում է, Արտակի մաման կթողնի, հա, որ մենք առանձին ապրենք։ Այ հենց այդ ժամանակ էլ դու կպարզես Արտակը իսկական տղամարդ է, թե ուղակի մամայի բալա։ Որ գա բարիշելու, կասես միայն այն ժամանակ, եթե մենք ամուսնանալուց հետո պիտի գնանք առանձին։ Այ ինչ հեշտ ես ասում։ Այս քանի օր Արտակը ինձ չի զանգում։ Այն օրը շատ վատ եմ հետը խոսել։ Ինձ թվում է չի էլ զանգի։ Եթե սիրում է, հավատա, ուրեմն կզանգի։ Արտակն է ասում է, չէ, հետը նորմալ կխոսես։ Արտակի նման տղուն չարժի կորցնել։ Հա, Արտակ ասա։ Սոնա ջան, Արտակը չի։ Արտակի մաման է։ Տիկին Սուսան ինչ ա եղել, ինչ եք լացում։ Արտակը սավթարի ենթարկվել։ Ոնց թե։ Հա, տանն է, պարկած է Սոնա ջան։ Բժիշկն ասել է, որ մի շաբաթ տանը պիտի պարկի հանգիստ։ Լավ, ես հենց հիմա գալիս եմ։ Հա, էլի Սոնա ջան, ինձ ճիշտ ասած գործի տեղից շտապ կանչեցին, ես պիտի գնամ։ Դուրը բաց կթողնեմ, աղջիկ ջան, դու կմտնես, հա, հանգիստ մտնես։ Հույսս դու ես, Սոնա ջան, արի էլի։ Հիմա տաքսի վերցնում ու կգամ։ Լավ։ Հույսով եմ, որ քո վերջի գալը կլինի։ Արևիկ ջան, ախր 1000 անգամ ասել եմ քեզ։ Ես քո հանդեպ ոչ մի զգացմունք չունեմ։ Կներես էլի, բայց գնա ինձ մի քիչ լավ չեմ զգում, ուզում եմ պառկեմ։ Տղես, բայց ինչ ես ջղայնանում։ Ես ինչ եմ արել, որ ջղայնանում ես։ Ասեցի քնած ես, զանգեցի, ասի Սոնան գամուտդ չմնաս մենակ։ Բա որ Սոնային կանչեցիր։ Արևիկին ինչ իր հետևից կանչեցիր մեր տուն։ Վայ դրա համար հենց Արտակ ջան, ասեցի Արևիկին էլ կանչեմ, դե նա մոտ է ապրում։ Միջև Սոնան կգար։ Մամա, ես շատ լավ հասկանում եմ դու ինչ ես Արևիկին ու Սոնային միաժամանակ կանչել մեր տուն։ Ու պետք չի ստեղ հեքիաթներ պատմել։ Հերիքա խառնվես իմ ու Սոնայի հարաբերությունների մեջ։ Ես ամուսնանալու եմ Սոնայի հետ, ինչ ուզում ա լինի, ու հերիքա պղտորես մեր հարաբերությունները։ Արտակ ջան, ուր ես գնում այդ տղա, այդ ձեռքով բակից կարելի է դուրս գալ։ Ինչ ստացվեց։ Ես դեռ ուրիշ բան եմ ուզում։ Հակառակը ստացվեց։ Ես չեմ հասկանում, ինչի այդ կինը ինձ այդքան ատում։ Ինչի է տենց բաներ անում։ Լավ հանգստացի, հա։
Բարև ձեզ։ Սոնա կարանք առանձին խոսանք։ Սոն ինչի զանգերից չես պատասխանում, Ինչ ես տնից դուրս եկել, քեզ չի կարելի։ որովհետև մենք պիտի խոսենք։ Արդ մենք խոսելու ոչ մի բան չունենք։ Լսի էս Ալավիկի հետ ոչ մի կապ չունեմ։ Չգիտեմ, հանգամանքներ երևի տես դասավորվեցին, ես իրան չեմ էլ սիրում։ Գիտեմ, իզուր մի արդարացի։ Ոգի չեմ հասկանում ինչի է մամատ ամեն անգամ սենց պատմություններ սարքում։ Արդ ես ամեն ինչ լսել եմ։ Եթե ամեն ինչ լսել ես, ինչու՞մն է խնդիրը։ Չես հասկանում ինչու՞մն է խնդիրը։ Խնդիրը քո մամայի մեջ է։ Հասկանում ես, ես վախենում եմ, որ միշտ նման պատմություններ ա լինելու մեր կյանքում։ Սոն ջան, ես մամայի հետ խոսել եմ, ու ինքը հասկացել է, որ չպիտի խառնվի իմ ու քո անձնական կյանքին։ Խնդրում եմ հավատա ինձ ու մի շանս էլ տուր։ Ամեն ինչ կարգավորվելու է։ Մայրական սիրո անհասկանալի դրսևորումները հայկական իրականության մեջ հաճախակի հանդիպող երևույթներ են։ Հաճախ դրանք ունենում են անդառնալի հետևանքներ երիտասարդ տղայի կամ աղջկա համար։ Տարբերակները մի քանիսն են։ Դրանց ճիշտն ու սխալը յուրաքանչյուրն ընտրում է իր տեսակետից։ Վերջը այսքան պայքարից հետո որոշեցիր բաժանվես էլի Արտակից։ Հա։ Համար գիտես հիասթափվել եմ։ Շատ եմ հիասթափվել։ Վերջը Արտակի մաման նենց արեց, որ մենք բաժանվեցինք։ Նոր բաներ եղել։ Նոր բան։ Ինչ նոր բան։ Ամեն նոր նույնն է։ Իրա պատճառով Արտակի հետ միշտ վիճում ենք։ Գիտես, ես հասկացել եմ, որ էլ ուժ չունեմ։ Ուժ չունեմ ես այդ կնոջ հետ պայքարելու։ Ասում էիր փոխվել է, քո հանդեպ վերաբերմունքը լավացել է, ինչ եղավ։ Չէ։ Այն օրը իրա ու ընկերուհու հեռախոսը զրույցը լսեցի։ Գիտես ինչ էր ասում։ Ասեց ես այդ աղջկան ոնց չեմ սիրել ամենասկզբից, հիմա էլ եմ շարունակում չսիրել։ Ուղղակի չեմ հասկանում, պարտադիր է Սուսանը քեզ սիրի։ Կարևորը որ Արտակն է քեզ սիրում։ Չէ մար, մենակ Արտակը հոչի։ Ախր ես այդ ընտանիք հարս եմ գնում, հասկանում ես։ Գոնե հիմա պետքա համոզված լինեմ, որ ապագայում լավ է լինելու ամեն ինչ։ Ես ասում էի, չէ՞ քեզ, գնացեք առանձին ապրելու։ Ինչի առանձին ապրելուց Սուսանը կդադարի Արտակի մաման լինել։ Չէ, ես հաստատ ճիշտ որոշում եմ կայացրել։ Թող Արտակը ինչ-որ մի ուրիշ աղջկա կգտնի ու ով իր մամայի սրտով կլինի։ Ես էլ կարծում եմ կկարողանամ իմ կյանքը կառուցել։ Այնպիսի տղամարդու հետ կկապեմ իմ կյանքը, ով ինձ կսիրի ու կհարգի։ Չեմ հասկանում, ոնց թե ամեն առավոտ գալիս է ձեր տուն։ Հենց այդպես ամեն առավոտ գալիս է ու ասում է մինչև իմ տղան իմ պատրաստած նախաճաշը չուտի, տնից դուրս չի գա։ Հա բայց ամեն օր։ Վայ հա, մար ամեն օր։ Ես չեմ հասկանում, դուք առանձին ապրող մարդ եք։ Ինչ գործ ունի ամեն առավոտ այդ կինը նախաճաշ պատրաստի ձեր տանը։ Դու չես կարողանում կերակրես քո ամուսնուն։ Դու չգիտես, Արտակը Սուսանի տղան է։ Չգիտեմ, ես քո տեղը լինեի, նենց կանեի, որ ինքը այդ ժամերին էլ երկրորդ անգամ չէր համարցակվի իմ տուն ոտք դներ։ Այդ ոնց պիտի անեիր։ Նա տասա ես էլ անեմ, էլի։ Ուզում ես ասեմ։ Իհարկե։ Լսի ուրեմն։ Արտակը ստանն է։ Նախ բարի լույս։
Եվ երկրորդ, ինչ որ մեկի տուն գալուց առաջ առավոտյան ժամը 9-ին կարելի է զանգահարել եւ թույլտվություն վերցնել։ Վայ, շատ հումորով աղջիկ ես, աղջիկ ջան։ Ուզում ես ասես, ես իմ տղայի տուն գնալու համար պիտի նախորոք զանգեմ նոր գա։ Այո, պետք է զանգահարեք նոր գաք։ Այսինքն ուզում ես ասես, ես ձեզ խանգարեցի, հա։ Այո, խանգարում եք։ Համ էլ մենք այսօրվա հետ կապված այլ ծրագրեր ունենք։ Այնպես որ բարի լույս եւ ցտեսություն։ Ո՞վ էր։ Դե լավ ինչ կարևոր է։ Մաման էր։ Հա, Բա ուր գնաց խիչի ներս գալիս։ ոյորդ։ Ասել ես դուք ձեր հարցերը ինքնուրույն լուծեք, չէ։ Ահա, լուծում ենք։ Գոհ չէ։ Շատ Այսօր նախաճաշը դու ես չէ պատրաստելու։ պարտադիր։ Սրանից հետո սենց է լինելու։ Չորս օրա զանգում էին, չէր պատասխանում։ Մի խոսքով այն օրը տեսա մամ դրանց։ Դե ասեցի որ պետք չի, իրանց տենց պահեն։ Չնայած դու Սամոյին ու Սիրանուշին ինձնից լավ գիտես, էլ ինչ պատմեն։ Հա, մամ ջան։ Մաման բարևում է։ Դու էլ բարև։ Հա, իրանք էլ են բարևում, մամ։ Եղավ, լավ, դե պայմանավորվեցինք։ Վաղը կհանդիպենք։ Վաղը գնում ենք մամայի հետ երեխու համար լիքը սիրուն շորիկներ առնենք։ Ինչ շոր։ Ես ինչ պետք է իմ թորան համար կառնեմ։ Հա, բայց մամաս էլ է ուզում առնի։ Աղջիկ ջան, ես շատ լավ գիտեմ իմ թորանը ինչա պետք։ Հետո ես չեմ ուզում երեխիս էժան ու անորակ բաներ հագցնեմ։ Չհասկացա, բայց ինչից վերցրեցիք, որ իմ մաման պետք է էժան ու անորակ բաներ առնի։ Սոնա ջան, երբ որ եղբայրդ երեխա կունենա, մամադ ինչ ուզում է թող առնի թորան համար։ Իմ թորան հետ թող գործ չունենա։ Արտակ խոսա ինչի ես նստել։ Դուք իրար հետ խոսում եք, ես ինչ ասեմ։ Ստացվում է այնպիսի տպավորություն է, որ մամայից այդ մակարդակով ու ճաշակով մարդ էլ չկա։ Ինչի տենց չի։ Ես կին ուղղակի ուզում եմ իր թորան համար ինչ որ մի բան առնի, մի այդքան ծանր տար։ Յորտոք, ես կարծում եի ամուսնությունից հետո դու փոխվել ես, բայց չէ, էլի սխալվեցի։ Ոչինչ պատահում է։ Խոստված չի մարնեմ ես։ Ես կինը հիմա էլ մամայիս է կպել։ Ես եմ մեղավոր, ես։ Ահա այսպիսի մի պատմություն, որ երևի պատահել է ձեր բակում, ձեր հարևանի հետ կամ ով գիտե, հենց ձեզ հետ։ Եթե դուք անցել եք այս ճանապարհով, ապա թույլ չտաք նույն սխալը ձեր զավակներին